Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ես հիմա ներկայացնեմ, որ հասկանաք, թե Թավշյա տերորի տարիներին ինչպես են աճել թմրամոլության հետ կապված հանցագործությունները եւ այսպես 2018 թվական 887 հանցագործություն, 19 թվական 1088, 20 թվական 1226, 21 թվական 1544, 22 թվական 2268, 23 թվական 5070, 24 թվականը դեռ չի ավարտվել, արդեն առ այս պահը թմրամոլության, թմրաբիզնեսի վաճառքի հետ կապված հանցագործությունների թիվը առ այս պահը տարին դեռ չի կիսվել, 1301 է, մենք հասկանում ենք, թե միջև, հա, այո, որովհետև ինչպես ինքներ ասել, այո, ազգը նստեցված է կանեփի վրա, բա ինչ եղավ այդ 1 տոննա կոկայինը, բա տենց բան Մեքսիկայում, Սիցիլիայում լիներ, CNN, BBC, Մեքսիկայի եւ Սիցիլիայի նարկոբարոնների նկարները ձեր էջերից չեր իջնի, այդ ոնց կոծկվեց 1 տոննա Հայաստան մտած կոկայինի հարցը, ձեր Աղաջանովը չեր ասում, չկա Հայաստանում որևէ միջին վիճակագրական քեֆ, որը առանց թմրամ այս կամ այն կալիբրի թմրամիջոցի չանցնի։ Այդ դուք մտածում եք, որ երիտասարդներին ընդհուպ բուհեր, կա վիճակագրություն նաև տվյալներ, որ դպրոցներ, այդ նարկոտիկ, այդ էքստզիները, այդ ես չգիտեմ այդ դեղերի անունները ինչա, ներմուծելով հասարակությանը կբթացնեք, որպիսի ինչ ուզենակ անեք հասարակության հետ, չէ,